Երանելի այն մարդը, որ ամբարիշների խորհրդի համաձայն չի գնում և մեղավորների ճանապարհի մեջ չի կանգնում և ծաղր անողների աթոռի վրա չի նստում, այլ նրա հաճույքը Տիրոջ օրենքի մեջ է և ցերեկ ու գիշեր մտածում է նրա օրենքի մասին։ Նա ջրերի հոսանքի մոտ տնկված ծառի պես է, որ իր պտուղը տալիս է իր ժամանակին և նրա տերևը թառամելով չի թափվում և ամեն ինչ, որ անում է, հաջողվում է նրան։ Այսպես չեն ամբարիշտները, այլ նման են հardի շյուղի, որ ցրիվ է տալիս քամին։ Սրա համար ամբարիշտները չեն կարող կանգնել դատաստանի մեջ և ոչ էլ մեղավորները արդարների ժողովում, որովհետև Տերը ճանաչում է արդարների ճանապարհը, մինչդեռ ամբարիշտների ճանապարհը պիտի կորչի։ Օգուլեր լսեք, ով քույրեր, նայեք, որ տեսնեք, դուրս բերեք քուր ժողովրդին, որ աչքեր ունի, դուրս բերեք քուր ժողովրդին, որ ականջներ ունի։ Այսպես է ասում Տերը, որ ծովում ճանապարհ է բացում։ Ուզում եմ մոտենալ քեզ, Հիսուս էլ ավելի, ուզում եմ ճանաչել քեզ, Հիսուս էլ ավելի, որքան մոտենում եմ քեզ, այնքան քաղցր ես դու, որքան ճանաչում եմ քեզ, այնքան հասկանում եմ, սեր ես դու։ Երբ ջրերի միջով անցնես, ես քեզ հետ կլինեմ, երբ գետերով անցնես, դրանք քեզ չեն ողողի, երբ քայլես կրակի միջով, չես այրվի, որովհետև դու թանկագին ես իմ աչքին։ Ուզում եմ մոտենալ քեզ, Հիսուս էլ ավելի, ուզում եմ ճանաչել քեզ, Հիսուս էլ ավելի, որքան մոտենում եմ քեզ, այնքան քաղցր ես դու, որքան ճանաչում եմ քեզ, այնքան հասկանում